Եկ երեցին որպես հոգեորտաճար, սա ընդհանուր վերնագիրը մեր падգամի։ Անցել անգամ մենք խոսեցինք հավատացյալի մակրության մասին։ Այսօր պետք է խոսենք եկեղեցու ամրության մասին։ Եվ դարձյալ պետք է քարթանք Պետրոս առաքյալի առաջին նամակը 2-րդ գլուխ 1-ից 6-րդ համարները Ուրաեմն մեծից զկելով ամեն ճարություն ու ամեն խափեություն ու կեղծավորություն եւ նախանց ու ամեն ճարախոսություն նորացին մանուկների պես բանական ու անխարդախ կացին փափագեցեք որպեսի անով մեծanak միջև փրկություն քանզի ጢրոջը քաղցր լալոն համը առիք մոտեցեք անոր այն կենթանի վեմին որ թեպետ մարտոցմե անարգված է բայց աստծոս մե ընտրված է ու պատվական է դուք էլ կենթանի քարերի պես շինվեք հոգևոր տաճարը Սուրբ քահանայություն, Հիսուս Քրիստոսին ձեռքով Աստծո հաճելի հոգևոր պատարակներ մատուցանելու, որովհետև գրքին մեջալ կա. «Ահա Սիոնի մեջ, մեջ ընտիր, պատվական անճյոնի վեմ կդնեմ, եւ ով որ անոր հավատա, բնավ պիտի ճամաճի»։ Ամեն։ Երկու կարևոր հատկություններ որ պետք է ունենա եկեղեցին որը երիաշխավորում է նրակայունությունը նրա հաստատուն լինելը եւ նրա գոյատեւումը առաջին նրա մաքրությունը նրա սրբությունը եւ անցյալ անգամ խոսեցինք դրա մասին որ աստուտան քարերը պետք է զերծ լինեն բորբոս ծնող աշխարի խոնավությունից այն պետք է այս անիցված հողից որը անիցեց Տերը երբ մեղ կործեց Ադամը հիշում եք երկիրը անիցեց այս անիցված հողի խոնավությունը Իսպետք է եկերեց ու պատերը քաշեն իրենց վրա։ Այդ իսկ պատճառով Հիսուս Քրիստոսը հանդիսացավ որպես ժայեր, միջնապատ, հողի եւ երկնքի միջև։ Որպիսի հողից առնված, երկրից առնված այս քարերը շինվելով այս վեմի վրա կարողանան ծերծ լինել աշխարի բորբոս ծնող, թտախ ծնող խonավությունից։ Այսօր պետք է խոսենք երկրորդ հատկության մասին, երկրորդ ճշմարտության մասին։ Որը ամուր հիմը արժան է գրելու իր վրա ամուր քարեր։ Ամուր հիմը Արժան է կրելու իր վրա ամուրք քարեր։ Մեր կարծածած հատվածի մեջ 4-րդ համարում Քրիստոս նմանացված է կենթանի վեմին։ Մտոցեք անոր այն կենթանի վեմին։ Հիսուս նմանացված է Ժայրի քարի ամրության, որպես կենթանի վեմ, որպես անշարժ վեմ կայուն վեմ կայուն հիմք որ նրան հուսացողը նրա վրա իր կյանքը կառուցողը երբեք պիտի հուսահատ չլինի երբեք չպիտի ավաչի երբեք կյանքում ոչ մի իրավիճակի մեջ չես հայտնվելու որ դու շղճաս կամ ինչպես ասում են փոշմանես որ դու քո կյանքդ կառուցեցիր Քրիստոսի վրա Գիտեք, Մարտը միշտ այս երկմտանքտ ունի։ Մարտը միշտ ինչ որ որոշ հերավորության վրա է ապրում, հավatքի չի ուզում շատ մտենա եւ չի ուզում շատ հեռանա։ Այս փորձությունը կա կարծեմ ամեն հավատացյալի համար։ Մենք ուզում ենք ինչ որ միջին տարածություն գտնել մոտ Քրիստոսին եւ մոտ աշխարհին, կամ մի քիչ Հերու Հիսուսից մի քիչ հերու աշխարից։ Մենք կարծում ենք այս միջին տարածությունը եթե գտնանք, սա ամենաապահովն է։ Այնինչ սուրբգիրքն ասում է, Քրիստոսի խոսքերն են սրանք, որ հայտնության գրքում է ասում, ասում է՝ դու ոչ տակես։ Եվ ոչ էլ པաղ, ոչ էլ սառը, այլ գաղճից գոլես։ Ստի ասում է՝ ես քեզ berenիցս պիտի փսխեմ։ Դուրս պիտի հանեմ, որովհետև սա տահաչ վիճակի աստո համար, որ ոչ ամբողջությամբ տակես, ոչ նվիրված ես, ոչ ամբողջությամբ կառուցված ես այս վեմի վրա, եւ ոչ էլ փաղես, սառնես, որ ասես մերժում եմ, չեմ ընդունում, սա ես գնում եմ կանքտ ապրելու։ Ինչոր միջին տարածություն, որ ոչ աշխարհից զրկվենք, ոչ էլ երկընկից զրկվենք։ Մեր կարճ դրամաբանությամբ Անհնար բան է որ մեկը հավatքով իր կյանքը կյանք կառոցի այս վեմի վրա դառնա ጢրոջի եկեղեցու մի ժայրաբեկորը եւ հանկարծ կյանքի մեջ մի օր գա որ նա շղճա դրա համար որովհետեւ նա հաստատուն վեմ է նա մնայում վեմ է նա անշարժ վեմ է աննար է քարը որ դրված լինել է նրա վրա մի օր որ ընկնի որովհետեւ նա ի զորու է իր վրա շարված քարերը, իր վրա շարված կյանքերը, իր վրա հիմնված կյանքերը, պահի ու պահպանի։ Հաջորդ համարի մեջ, 5-րդ համարի մեջ, հավատացյալն է նմանացված Վեմին, tesek։ Դուք ել կենթանի քարերի պես շինվեք հոգևոր տաճարը։ Եվ Քրիստոսն է նմանացված կենթանի Ժայրի, և հավատացյալն է նմանացված կենթանի ժայռի կամ կենթանի քարի Ինչի մասին է սա խոսում։ Ինչպես Քրիստոսն է կյանքի համար ամուր վեմ, ամուր ժայռ։ Նույնպես եւ ամեն մեք քրիստոնյա մարդ, ամեն մեք մարդ, որ որոշել է Аպաշխարությամբ դարձով իր կյանքը շինել այս վեմի վրա ինքն էլ պետք է դառնա այդպես մի քար։ Ինքն էլ պետք է լինի ամուր։ Ինքն էլ պետք է լինի հաստատուն, որովհետև վեմ նշանակում է ամրություն, նշանակում է հաստատություն, նշանակում է կայունություն, ն, նշանակում է ոչ հեղեղուկ։ Ոչ տարուբերվող Ոչ շուտ միդ կփոխող Ոչ կասկածամիտ Ոչ երկմիտ Քրիստոսնի ամարտ دل պետք է ճայրի նման ամուր լինի Հաստատուն լինի Քար լինի, կենցանի վեմ լինի Որտեւային վեմը այն ճայրը որ հիմք դե մարդկանց կյանքի համար Արժան է իր վրա կրելու նաև իր տեսակից հողներին։ Քարը իր վրա քար պետք է կրի։ Ժայը իր վրա ժայը պետք է կրի։ Քրիստոս իր վրա պետք է կրի իր նման հաստատուն մարդկանց։ Նրա վրա կառուցված կյանքերը իր նման պետք է լինեն ժայռի պես ամուր։ Որբիսի եկեղեցին հաստատուն լինի, ամուր լինի։ Աստուխոսքը Եբրայցիներին ուղված նամակի մեջ 12-րդ գլխում 25-ից 28 համարների մեջ այս խոսքերն է ասում Եբրայցիներ 12:25-ից 28 Ուշադրությամբ կընդրեք, խնդրում եմ։ Զգուշացեք ցելինի, որ մերժեք նրան, որ ձեզ խոսում է ըսեք այս խոսքը զգուշացեք որ չլինի թե մերժեք նրան, որ ձեզ խոսում է ্বাসնզի եթե անոնք երկրի վրա աստծո падգամները տվողը մերժելով ճազատեցան որ չափ аվերի մենք եթե երկընքեն խոսողեն երես դարձնենք որոն ցայնը այնատեն այն երկիրը շարժեց Ու հիմա խոստացել է որ ու կսե նորեն պիտի շարժեմ ոչ միայն երկիրը հապա նաև երկինքը եւ այն նորեն բառը կցցնե թե շարժված բաները պիտի շարժին ու փոխվեն որpիսի անշարժ բաները հաստատուն մնան ուստի անշարժ թակավորությունը առածը լալով ամուր բռնենք այն շնորքը ու աստված պաշտենք հաճելի երփով ակնացությամբ եւ բարեպաշտությամբ տալական հերախոսի զանգերին մենք պատասխանում ենք ծանոթ համար է անծանոթ համար է տեղին են զանգել անտեղին են զանգել մենք հիմնականում հետաքրքրվում ենք ծացում ենք նայում ենք տեսնենք ետով է զանգել ետով է մես խոսում ետով է ուզում ես այդ խոսել Թեկուս անծանոթ համարը Տեկուս փակ համար է։ Վերցնում ենք, տեսնենք, ի՞նչ ո՞վ է։ Հերուստացյոցով մեկը խոսում է։ Ժամանակ ենք տրամադրում, ասում ենք, տեսնենք, այս ի՞նչ է ասում այս մարդը։ Սուբյեկտը ասում է՝ զգուշացեք, որ չմերժեք նրան, որ ձեզ խոսում է։ Աստված 6000 տարի է խոսում է Մարթու հետ։ Այս մարդին ի՞նչ է անում զանգ գալիս է տեսնում է Հիսուսն է անջատում է հերոստացույցը փոխում է տեսնում է քրիստոսն է խոսում ալիքը փոխում է եկեցի մտնում տեսնում է Հիսուսն է խոսում ծուրս է գալիս հերավիրում են ասում են տիլոջ զայնն այնտեղ արի գնանք լսիջ մերժում է subject-ը ասում է զգուշացեք, որ չմերժեք նրան, որ ձեզ խոսում է։ Ինչու՞։ Ուշարություն դարձրեք։ Նրանք ասում են, որ աստոպադգամները տվողին մերժեցին, չհազատվեցին։ Որչա բավելի դուք որչապ ավելի մենք եթե երկընքյան խոսողեն երես դարձնենք որի զայնը այն ժամանակ երկիրը շարժեց ու հիմա խոստացել է եւ երկիրը պիտի շարժի եւ երկինքը պիտի շարժի եւ ասում է շարժվող բաները պիտի շարժվեն բայց անշարժ բաները պետք է հաստատուն մնան Այս աշխարում ամեն ինչ շարժական է։ Ամեն բան շարժվող է, ամեն բան երերուն է այս աշխարում։ Ամեն բան կանդման յենթակա է։ Ինչ վրա էս կառուցել կյանքը։ Մարտը 50 տարի ապրել է, 50 տարի աշխատել, աշխատել է, աշխատել է, աշխատել է որոշ հիմք է ստեղծել իր կյանքում որ գոնե ունենա բարեկեցիկ ծերություն, որ գոնե իր երեխաներին, իր զավակներին կարողanak ըրթություն տալ, այն գոնե իր մինիմումը ապահովի մի ակնթարթի մեջ։ Մեկի սխալ вороշման պատճառով, մեկի կմահացյուկների պատճառով, ուրիշի խաղամոլության պատճառով, կամ թեկոս իր իսկ մի բարձ հասարակ սխալի պատճառով կարող են ողջ տարիների ստեղծածը, կառուցածը մի օրվա մեջ կործանի։ Մի օրվա մեջ կանդվի ու ինքը այդտեղի դատարպտաշտակի արչև։ Կարծես թե մի նորածի, նոր աշխարհ է եկել աշխարհ, զրոից կյանք պետք է ստեղծի։ Ինք հաշվում եմի բան, որ իր տարիների վաստակածը, իր տարիների սովորածը, իր տարիների ուսումը, իր տարիների փորձառությունը զրո է։ Ինչ պետք է անի։ Որովհետև այս աշխարհից վրա գույություն ունի հաստատուն հիմ։ Այս աշխարհից վրա գոյություն ունի մի բան, որի վրա որ դու կյանքդ կառուցես, վստահ լինես, որ դրա վրա դու կարող ես հաստատուն մնալ, կանգուն մնալ, ամուր մնալ։ Ի՞նչ կա նման բան։ Ինչ ուզում ես մտածիր։ Փողը շատ լինի, փողը քիչ լինի, դիրք ունենաս, աթոր ունենաս, պաշտոն ունենաս, ով ուզում ես եղիր։ Կյանքը բազմիցս ապացուցել է, որ ով ուզում ես եղիր։ Մեկ ակընթարթ է, որ պիսի ոդքի տակի հիմքը քանդվի, ոդքի տակի աթորը վերծվի։ Օրինակներ շատ կան, կարող եմ ել օրինակներ։ Տարիներ առաջ Միքանյոքիով մտան ազգային ժողով եւ մեր հանրապետության ամենաամուր մարդկանց մի վարքյանի մեջ սփանեցին։ Վարքանական ամեն բան փոխվեց։ Ու Մարտիկ այսօր որ ապրում են չեն մտածում որ եթե ոդքի տակից այդ հիմքը վերծվեց մեզանից ոչ շատ հերո անցյալում ապրողների այսօր էլ կարող է ին ոդքի տակից դա վերծվել ուստի ես այնպիսի կյանք ապրեմ կյանքս այնպիսի հիմքի վրա դնեմ որ ոչ վիճակի չլինի շարժելու այդ հիմքը եւ ձեզ ասում եմ տiroչմով որ աշխարհիս վրա գողություն ունի ոչ մի ամուր վեմ, ամուր ժայռ, որի վրա որ կա, կարող է սկառոցել կյանքը դ, ու երբեք այն չի շարժվի, բացի միայն Հիսուս Քրիստոսը։ Որովհետև Աստված խոսելույ է, անպայման Աստված ձայն է հանելու, անպայման երկնքում մի օր вороտալու է Աստուծո ձայնը, ու այն ամեն ինչը ինչ որ մարդկանց տվում է այսօր անշարժ վեմ, որի վրա կարուսել են իրենց կյանքերը, Անպայման մի օր կանդվելու է։ Անպայման մի օր շարժվելու է։ Անպայման մի օր կօրցանվելու է։ Երկիրը իր ողջ ամրությամբ մի օր կօրցանվի, եւ ոչ միայն երկիրը, այլ նաեւ ինչպես Աստծո խոսքն է ասում, նաեւ երկինքը Հավիտենական թվացող այս երկինքը, հավիտենական թվացող այս tie зерքը մի օր խառնվելու է իր ամեն բանով քաոսի եւ վերածվելու եւ քանդվելու եւ աւիրվելու է ըստ Աստծո խոսքի։ Այսինքն եթե անգամ որոշես կյանքդ կառուցել մարսի վրա, հերրու մարդկանցից հերրու ճարություններից մարդկանց եւ այլ եւ այլն, միևնույնն է, նորից հաստատուն հիմք չէ։ Ամբողջ Tie зерքի մեջ մեկ հիմք կա որը կարող է հաստատում վեմ լինել մարդկանց համար այդ կենթանի վեմը Հիսուս Քրիստոսն է ուստի ինքդ հաստատվելով նրա վրա դու էլ պետք է քարի նման ամուր լինես նրա վրա ոչ թե երերուն ոչ թե փոթորիկներիից տարբեր կանքի կայտակություններով երերված, տարբեր կյանքի փորձություններով երերված այլ հաստատում պետք է լինես։ Գոնե երեք բանում եկեղեցին պետք է անպայման հաստատուն լինի, այսինքն յուրական ճոր Քրիստոսի եկեղեցու անդամ։ Անշարժ թակավորությունը առած լինելով, դուք որպես եկեղեցու քարեր պետք է Հիսուսին նման անշարժ լինեք։ Անշարժ թակավորությունը ጢրոջի եկեղեցինե Donc il y a lorsqu'es carrel cheminvas ait yekelatsu vra petke hastaton linek Inchpes Kristosne hastaton patkeratsrek vor Hisus meznman lini Yerevakayek vor Hisus martu nman lini patkeratsrek vor mior Hisus poshmani Mior Hisus tramadrutyun ch'unena ev etpes poshmani mez khostatsats phirkut'una mez mez et linelu khostuma Ինչպես մենք ենք շատ անգամներ որոշ ժամանակ հայլում ենք ጢրոջիդ մեկել հանկարծ փոշմանում ենք։ Չէ, ես ուրիշ կյանք եմ ուզում ապրել։ Պատկերացրեք, որ Քրիստոս մեծ այդպես վարվի։ Երևակայեք, որ Հիսուս մեծ այդ վարվի ըստ իր տրամադրության։ Այսօր տրամադրություն չունեմ քո աղօթքներդ լսելու։ Մեծ կարիքի մեջ ես, ահա որ նեղության մեջ ես, բայց Տերը զբաղված է։ Ինչպես մենք ենք շատ անգամներ զբաղված իրեն լսելու համար։ միթ կփոխի մեզ լքի մեզ չփրկի մեր նման վարվի մեզ հետ ինչպես քրիստոսն է հաստատուն վեմ գիտենք որ նրան նրա խոսքին կարճաց լինելով կարող է հավիտյանս հավիտենից հաստատուն վեմ ունենալ այդպես եւ հիսուս ուզում է վստահ լինել որ իր վրա շարված քարերը իր նման ամուր են առաջին ամուր հավատքի մեջ ենենք ամուր հավատքի մեջ որպես եկեղեցի մեր վստահությունը Քրիստոսի հանդեպ մեր վստահությունը Աստծո հանդեպ պետք է լինի աներեր գտարիալ վստահությամբ պետք է կարճացենք ጢրոճը որպես անհատ եւ որպես եկեղեցի մեր հավատքը երբեք չպետք է կորցնենք անկախ արտաքին կամ ներքին պայմաններից ի՞նչ ուզում է լինի Ինչ փոթորիկներ ուզում են գալ հաստատուն եղիր հավatքիդ մեջ երբեք մի երերա որքան էլ նեղ նեղությունները շատ լինեն, որքան էլ փորձությունները շատ լինեն, որքան էլ դժվարությունները գան, առողջական խնդիրներ լինի, նյութական խնդիրներ լինի, հոգեբանական խնդիրներ լինի, միཐող հավatքդ։ Քարիպես ամուր եղիր հավatքիդ մեջ, միཐող, որովհետև հավatքը դա որ քեզ կապում է Հիսուսի հետ։ Հավատքը դա ինքն է, որով որ պետք է կարճացնենes քո փրկչիթ։ Այլապես քարը <th>ույն հիմքի վրա կլինի, <th>ույն կլինի եւ միօր կընկնի վրայից։ Ամուր եղեք ձեր հավատքի մեջ։ Երբեք մի կասկածեք սիրելիներ, Աստծո սերը փոփոխական չէ։ Աստծո խոստումները փոփոխական չեն։ Աստո կամքը փոփոխական չէ։ Աստված չի կարող մի օր ելնել ինքնից արտանա եւ ասի. «Չէ, փոշիանել եմ, չէ, շղճացել եմ, չէ, այլևս այսպես չեմ անելու, այսպես եմ անելու»։ Աստված նույնն է, Քրիստոս նույնն է երեկ այսօր եւ հավիտյան։ Դուք էլ հաստատուն եղեք ձեր հավատքի մեջ։ Քամիներով մի տարու բեր벡, փոթորիկներով մի տարու բեր벡, գայթակղություններով մի տարու բեր벡։ Սատանան ամեն կեր պետք է փորցի ձեր հավատքը կորցանի, ձեր հավատքը նսեմացնի։ Տարբեր ձևերով։ Ուրիշների հաջողությունը պիտի test-ես, քո քննիները պետք է test-ես, համեմատականի մեջ պիտի դնես եւ հավատքդ պիտի թուլանա, տկարանա։ Ոչ երբեք։ Աստծո խոսքն ասում է՝ նայեք մեր հավատքի առաջնորդին եւ կատարողին, մեր հավատքի զորագլխին, որ է Հիսուս Քրիստոսը, նայեք նրան, աչուձախ մի նայեք։ Անհաստատ հիմքեր կան աշխարհիս վրա։ Բայց եթե հավատքովդ կարճած ես Քրիստոսին, անգամ ջրերի վրա կարող ես քայլել։ Շատերն այժմ Հերեմիային ողակի իմաստով են հասկանում։ Այդ ջրից ավելի հեղեղուկ բաներ կան այս կյանքում։ Ավելի անհաստատ հիմքեր կան այս կյանքում։ Բաներ, որոնք որ, որ մեզ թվում են թե հաստատուն հիմքեր են,それք մի օր կյանքում համոզում ես, որ սա էլ հաստատուն հիմք չէ, ոմ վրա էիր հուսացել, ոմ վրա էիր հենվել ինչի վրա է դուսացել ինչի վրա է իր հենվել սրանք էլ ջրեր են բայց եթե հիսուսի վրա էս կառուցում քո հավatքը հաստատունն նայում ես նրան անգամ ջրերի վրա կարող ես քայլել ուստի որպես եկեղեցի մի նայեք ժամանակի դարաշրջանի գայթակցություներին ու փորձություններին Մինա է փոթորիկների, մինա է որ չորս կողմը բոլորը մտահոգված են իրենց հարստությամբ, հարստանալով, հարստանալով, հարստանալով իսկ դուք եթե եք մնացել, ոչինչ, ጢրոջն նայեք, Հիսուսին նայեք, որովհետև նրանք հաստատուն վեր չեն։ Այս աշխարհում ամեն բան շարժական է։ Իսկ դուք անշարժ վեմը գտել եք։ Անշարժ ཐակավորությունը գտել եք։ Անշարժ ཐակավորությունը շարունակեք հուսալ, շարունակեք վստահել, ամուր բռնեք այն, որովհետև մեր Աստվածը մշող կրակ է։ Եվ չկա աշխարհis վրա մի բան, որ այդ կրակով կարողանա անցնել։ Բացի միայն նրանք, ովքե որ իրենց կյանքը կառուցել են այս վեմի վրա, այս ջայրի վրա։ Եկրորդ։ Ամուր եղեք ձեր wartsapetutyan մեջ։ Հաստատուն լինենք, ամուր լինենք մեր wartsapetutyan մեջ։ Աստվածաշնչյան ուսմունքի մեջ ամուր պետք է լինել։ Սա շատ կարևոր է սիրելիներ։ Ումանակ ուծեսրան շատ կարևորություն չեն տալիս։ Մարտիկ ավելի կարևորում են հավատքը, կարևորը հավատա։ Իսկ ինչի՞ կհավատա, ինչպես կհավատա, դա էական չէ։ Կարևորը, որ մարտի չունի մի բանի հավատա։ Աստված մեզանից չի ակնկալում, որ ինչ որ մի բանի հավատանք։ Ինչ որ մի բանի հավատալով մենք երկինք չենք հասնելու։ Այլ մեր հավատքի հիմքը պետք է լինի Աստծո ուսմունք, աստվածաշնչյան ուսմունքը։ Այսինքն տիրоջը ցույց տված ուսմունքը վարթապետությունը հիմքը Աստ바ծաշնչյան ուսմունքը դա երկինք տանող ուղին է Որովհետև Աստծո խոսքը Աստված իրենից վեր դասեց իր խոսքը իրենից վեր դասեց իր խոսքը իր հեղինակությունն է Իսկ ինքնն ասած երկին գերգիր կանցնի, բայց այս օրենքից մի նշանագիր անգամ չի հանցնի։ Մի խոսք անգամ չի փոխվի։ Ու մեն կարևորություն չեն տալիս աստվածաշնչին, ասելով այն հրյական ուսմունք է, այն հրյաների համար է գրված, մենք ինչ գործ ունենք դրա հետ։ Այն մարդու համար է գրված։ Աստվածաշունչը աստծո հոգಿಯով ներշնչված խոսքեր են, որը որ Մեր հավատի կյանքի հիմքն է հանդիսանում։ Աստուքը խոսքը փոփոխական չէ։ Ոստի մենք էլ չպետք է փոփոխական լինենք։ Մեր wartsapetutyunը փոփոխական չպետք է լինի, մեր ուսմունքը փոփոխական չպետք է լինի։ Մեր ուսմունքը չպետք է հարմարացնենք աշխարի պահանջներին։ Մոդայով շարժվող եկեղեցիները աստուծ չեն։ Եկեղեցին չի կարող մոդայով շարժվել։ Չի կարող ժամանակակից պահանջներին ենթարկվելով ժամանակակից wartsapetutyun օրինել։ Ներողություն, բայց ես ինքս տեսել եմ եկեղեցիներ, եկ որոնք որ 30 տարի առաջ ուրիշ բան էին հավատում, 20 տարի առաջ ուրիշ բան էին հավատում, 10 տարի առաջ ուրիշ բան էին հավատում, հիմա լրիվ ուրիշ բան են հավատում կապված է փողի շարժից որ կոմ փող կա այդ կոմներ կհավատանք որտեղից շահ կա այդ ուղություններ կբռնենք մի ժամանակ մկրտական էինք հետո դարցանք հոգեգալստական հետո հոգեգալստական ենք հիմա դարցանք խարիզմատ ես իչ քամիներ են ո՞նց կարող է եկեղեցու վարթապետությունը փոփոխության ենթարկվի Եթե դու տարիներ իվեր քարոզել ես որ սա է ճշմարտությունը մի օր քո ժողովրդին դու ինչպես ես կանգնելու ասես որ գիտեք ինչ հիմա էլ սա է ճշմարտությունը Մի ժամանակ եթե ասում էին ովոր որ օտարเลզու չի խոսում նա փրկված չի դու ինչպես ես հիմա ասում չէ փրկված է բայց Սուրբ ոգին չունի 18 տարիներ հետո ասում է չէ փրկված է Սուրբ ոգին ունի բայց Սուրբ ոգով մկրտված չի Վարդապետությունը փոխվում է ակուստի նման։ Քո եկեղեցու անդամները պետք է քեզ կանեն ասեն, որ դու՞մ ես տարիների վեր խაფել ես։ Կամ դու Քրիստոսի վարդապետությունը չգիտես։ Գույցը արտասամանից հյուրեր եկան եւ քեզ ասին, «Չէ եղբայր, եւ եղ, քույր։» Էդպես սխալ է մտածելը, հիմա այսպես է ճիշտ մտածելը։ Ժամանակակից վարդապետությունը սա է։ Բարի դրացիական հարաբերությունները պետք է ունենanak մյուս եկեղեցիների հետ։ Ոստի փոխեք ձեր տեսակետները։ Եկեղեցու ուսմունքը պետք է լինի հաստատուն։ Զայլ չինի ցանակում, եթե 1500 տարի առաջ, 1700 տարի առաջ կամ 1000 տարի առաջ մի սխալ է գործվել, ուզեք ճուզեք այդ սխալին կարճած պետք է ենեք, որ չփոխեք հանկարծ։ Զայլ պետք է ճիշտ հաշվանանք որտեղ ոմանք են ասում են այն ինչ անենք paperit այդպես է եկել են այն ժամանակվանից տենց է եկել չեն կարա փոխենք առաքյալների վարտապետությունը արձանագրված է աստվածաշնչի մեջ եթե ուզում ենք հետևորդը լինել առաքյալների հավատամքի պետք է ամուր կարճած լինենք այս խոսքին Ինչո՞ւ է առաքելականը նայ, ով որ աստվածաշնչին ամուր կարչած է։ Աստվածաշնչի խոսքին ամուր կարչած է։ Ինչ համար առաքելականության հետևորդները նրանք են, ոչ թե որ իրենց վրա կրում են ձեռնադրություն, այլ գնում են աստվածաշնչյան հիմքը։ Նույն Էսրոսկի վրա են հաստատված, ինչպես որ այս խոսքը սովորեցնում է մեզ։ Եվ այս խոսքը پارک դերոս չի փոխվել։ Ժամանակի ընթացքում նոր եկեղեցական հայր, նոր հոգևոր հայր չի եկել եւ նոր մեկտաբանություն տվել ու դրա ուղությամ գնանք։ Այս խոսքը նույնն է։ Երեք այսօր եւ հավիցյան ուս եկեղեցու ուսմունքն էլ նույնը պետք է լինի 2000 տարի առաջ ինչպես է եղել, 1000 տարի առաջ ինչպես է եղել, նույնպես եւ այսօր։ Կարող են եկեղեցիներ տարբեր անվանումներ կրել, բայց եթե ինք եւ քո հավատամքի հիմքը աստվածաշունչն է, մենք նույն եկեղեցուց ենք անկախ մեր անվանումների տարբերության եթե գոհ հավատամքի հիմքը այս խոսքն է իմ հավատամքի հիմքը այս խոսքն է մենք նույն եկեղեցուց ենք գուցե ֆիզիկապես տարբեր տեղեր ենք հավաքվում բայց մենք նույն եկեղեցուց ենք ուստի հաստատուն լինենք մեր վարթապետության մեջ հաստատուն լինենք նաև ամուր լինենք մեր նպատակի մեջ որպես եկեղեցի եկեղեցու ամրությունը կայանում է իր նպատակի նույնության մեջ հաստատուն իր նպատակի մեջ եկեղեցին աշխարհիս վրա մեկ նպատակ ունի Հիսուս ասաց Մատթեոս ավետարանում 28-րդ գլուխ 18-ից 20-րդ -20 համարների մեջ ասեց Գնացեք ամբողջ աշխարը աշակերտեցեք մկրտելով նրանց հանուն հոր եւ որ որդվո եւ օկվույն սրփո սովորեցրեք նրանց որpիսի պայեն բոլոր այն բաները ինչ որ yezzes պատվիրեցի եւ ահա ես ձեզ հետ եմ միջև աշխարի վերջը եկեղեցու նպատակն է աշխարը ավետարանել մարդկանց փրկության առաջնորդել մարդկանց ուխտի մեջ կնքել Աստծո հետ մկրտությամբ եւ սովորեցնել մարդկանց այն բոլոր բաները, ինչ որ Քրիստոս սովորեցրեց, ոչ թե ուրիշ բաներ։ Ոչ թե սովորեցնել այն բաները, որոնք որ մենք սովորեցնենք ինչ որ, չգիտեմ, ովքեր։ Ոչ թե սովորեցնել այն ինչ որ մեր հովիվն է մեզ սովորեցնում։ Ոչ թե սովորեցնել այն տեսիլքները, ինչ որ դու տեսել ես։ Եթե մենք մտնում դուրս են գալիս քարոզիչներ, հովիվներ ու սկսում են իրենց երազներից պատմել։ Եվ իրենց երազները Աստվածաշնչին հավասար որովհետեւ ճշմարտություն են ներկայացնում։ Եվ ժողովուրդը հետևորդ են լինում իր հովվի տեսած երազի։ Ինչ երազտեն, ա դա դառնում է ժողովրդի ուսմունքն ու վարտապետությունը։ Այդպիս են ծնվում աղանդներ, այդպիս են ծնվում զգացմունքային, էմոցիոնալ, հողի վրա շարժվող եկեղեցիները։ Մարտը խնդիր ունի։ Ո՞վ երազ է երազը տեսել։ Գնա, ժողովուրդը քաշվեց։ Ո՞վ երազ է երազը ասաց ընտակեն։ Նոր տեսիլքներ են տեսնում, նոր տեսիլքներ տեսիլքներով առաջնորդվում։ Իսպես են սկիզբ առնում աղանդավորները։ Իրենց առաջնորդը տեսիլք է տեսել, հալյուցինացիա է ունեցել։ Մարդը տեսիլք է տեսել, նոր հիմք է դնում, նոր ուսմունք է դնում, նոր ուղություն է դնում։ Եվ ո՞նք էի արծը, եղբայր։ Դեսիք եթե ստեսեն, լավ է արել։ Դա ինչ կապ ունի Աստծո խոսքի հետ։ Որևէ շեղում մեր հավատքից, մեր վարթապետությունից եւ մեր նպատակից կկործանի տաճարը։ Որևէ շեղում աղանդը։ Ոչ թե շեղում այսինչ կամ այնինչ եկեղեցու ուղղությունից, այլ շեղում հավատամքից, հավատքից, շեղում վարթապետությունից եւ շեղում նպատակից։ Սա է աղանդը։ Մարդիկ օկտագորցում են այս խոսքը առանց իմանալու ինչի՞ է դրա նշանակությունը։ Շեղում հավատքից, Քրիստոսի վրա եղած հավատքից, Սուրբ Երորդության վրա եղած հավատքից, շեղում աստվածաշնչյան wartsapetությունից, հիմնական wartsapetությունից շեղում եւ շեղում նպատակից, որ մեզ տվեց Քրիստոս։ Սա աղանդ է։ Այս քարերը պետք է լինեն կենթանի, ապրող քարեր։ Ոչ թե 4 ու 3 համակ հավատացialներ, այլ կենթանի քարեր, ապրող քարեր։ Ոչ թե 4 ու 3 վարթապետություն, կրող ուսմունքներ, կրող մարտիկ, այլ իրական որպես ա ղ եւ լույս այս շրջապատի մեջ։ Համուհոծ տվող, որպես լույս աշխարի, սա է նշանակում կենթանի քարեր, ապրող քարեր։ Սուրբ Գրքն ասում է առաջին Կորինթացին 15-րդ գլուխ 22-առ համարի մեջ, որ Ադամով ամենքը մեռան, իսկ Քրիստոսով ամենքը կենթանի եղան։ Ադամի սերունդը մեռած քար է այս աշխարի մեջ։ Քրիստոսից ծնվածները կենթանի քարեր են, որոնք ապրում են Հավիթյանս, Հավիտենից։ Որը ման եղեք մաքուր հավատացյալներ որովհետև հավատացյալի մաքրությունն է եկեղեցու ամրությունը հաստատուն եղեք այս վեմի վրա այս ջայրի վրա որովհետև աշխարհից բոլոր հիմերը բոլոր վեմերը միօր կանդվելու են ամեն բան շարժական է զդուկ անշարժ թակավորությունը գտած լինելով հաստատուն եղեք ձեր հավատքի մեջ հաստատուն եղեք վարթապետության մեջ հաստատուն եղեք ձեր նպատակի մեջ Ոաշխարից ոչ մեկ փոթորիկ, աշխարից ոչ մեկ նեղություն, ոչ մեկ հալածանք, ոչ մեկ փորձություն, ի զորուչ է կանդելու եկեղեցու պատերը, որովհետև նրա հիմը Հիսուս Քրիստոսն է, իսկ նրա վրայ շայրերը ամուր են Հիսուսին նման, որ ինքն Փարք Հավիցյանս, Հավիտենից։ Ամեն։ Սիրելի բարեկամներ, Ավարտին աղօթքի ժամանակ եմ ուզում տալ։ Նախ վերանայիր քո կյանքը եւ ինքդ քեզ հարցրու՝ ինչ հիմքի վրա եմ կառուցել կյանքս։ Եթե հիմքդ Քրիստոսը չէ, այսօր ընդունի նրան կյանքիցը ներս։ Այսօր սիրտդ բաց ծիրոջդ առաջ։ Այսօր ապաշխարիր, մեղքերդ խոստովանիր եւ խնդրու որ Ոբիսի Տերը քեզ լվա մաքրես արփե եւ իր تاجերի վրա մի քար դարձնե։ Եթե Երերուն ես հավատքի մեջ խնդրել որ Տերը քեզ այսօր հաստատե եթե հավատամքիդ մեջ անհաստատես ուսմունքիդ մեջ երերուն ես այսօր խնդրույի որ Տերը քեզ իր սուրբ խոսքի վրա հաստատե որ չշարժվես շահերով չշարժվես գայթակղություններով ում է պետք որ ամբողջ աշխարհը շահես բայց հոգիտ կորցնես աստծո բախը ունենանք աստծո երկյուղն ունենանք ու ጢրոջը ու խոսքի վրա հաստատվենք նայ վեթե երերուն ես նպատակներից մեջ այսօր հաստատուն առ նպատակը դ, հիսուսի խոսքը տարածելու բրկության ավետարանը տարածելու եւ սովորեցնելու մարդկանց այն ամենը ինչ որ հիսուս մեզ սովորեցրեց նրանք պարզ բաներ են բայց այս պարզության մեջ հավիտենական ճշմարտություններ կան եկեք աղոթենք եկտա որ սուրբայր ի սրտեքես բարքենք տալիս այդ անշարժվեմի վրա համար որ դու ես ով մեր Տեր Հիսուս Քրիստոս Եβαրսում ենք, որ մեզանից յուրաքանչյուրիս որպես ամուր ջայրեր հաստատունան էս այդ քարի վրա։ Եվ մենքեր քարի նման ամուր հաստատվենք դինելով կայուն։ Մեր հավատամքի մեջ։ Մեր հավատքի մեջ։ Նաև մեր նպատակների մեջ։ Հաղորդում եմ, եթե կա մեկը, որ այս խոսքերը լսեց, եւ այսօր այս պահին ուզում է արձագանքել կես չմերժելով կոծայինը ամ ում եմ որ դու հպվես իր սրտին որբիսի ապաշխարի դարձի գա ու իր մեղքերը խոստովանի քո առաջ։ Զրելի եղբայր եւ քույր։ Զրելի բարեկամ։ Եթե կուզես Քրիս Քրիստոս քո կո կյանքի թիմը դառնա, այսpaidին հրաժարվիր քո բոլոր մեղքերից։ Մեղքերդ խոստովանիր նրա առաջ։ Դարձով ապաշխարությամբ դիմիր նրան։ Այս པարզահոդքով ասելով՝ Տեր Հիսուս, ես իմ սրտի դուռը բացում եմ քո առաջ։ Խնդրում եմ ներես ինձ ու ողորմես ինձ կոփարքիդ համար ամեն